Վիրավորա, այհոյա, իրար ոչն չացնում, իրար ոչն չացնելու ոսկյում տվող քաղաքականությունը կամ իշխանության։ Սիրելի հայրենակիցներ, Լուսավոր Հայաստանի օրակարգը ամենաշխությունն է։ Մենք գիտակցում ենք օրենքություններից հետո և ըստ էքսպի այնպիսի իրավիճակ, որ ներկաները վերընտրվեն կամ նախկիններ վերադառնան մեր երկրում ամբոսաբերի դառնալու քաղաքացիական պատերազմը։ Լուսավոր Հայաստանը առաջարկում է ձեզ, որպեսզի դուք միասին մեզ աջակցեք հունիսի 20-ին կանխելու այդ պատերազմը համերաշխության օրակարգով, միասնության օրակարգով։ Եվ մենք ասում ենք ձեզ, որ դուք ստիպված չեք ուղղել նախկինների և ներկաների միջև։ Կանխելու Հայաստանը, որը Kalk el yok vakti, kalk el yok dürüstlüğe, kalk el yok vakti.